Եթե ուզում ենք միկրոսկոպիկ հաջողությունների հասնել միջազգային ասպարեզում, պետք է կարգավորենք լարված դրությունը հենց երկրի ներսում։ Երբ երկիրը ծանր վիճակում է, ընդդիմությունն ու իշխանությունը միանում են, մոռանալով պայքարը իշխանության համար։ Սա ցույց է տվել միջազգային պրակտիկան, նկատում է Վրաստանի խորհրդարանի նախկին պատգամավոր, Վրաստանի հայալեզու Վրաստան թերթի խմբագիր Վան Բայբուրտը։ Արաշի Ղարաբաղի պատերազմի ժամանակ մենք հաջողության հասանք միայն ու միայն ես կարծում եմ այն պայմանով, որ Ադրբեջանում քաղաքական վիճակը շատ լարված էր։ Մենք չկրկնենք այդ սխալները։ Ես այդպես ամեն մի բանակցություն, եթե Հայաստանում ոչ կայուն վիճակ է, ընդդիմության հետ կապված, սա աղետելի կարելի լինի մեր երկրի համար։ Բայբուրդը նշում է, միջազգային հանրությունը մտածում է լրիվ այլ կատեգորիաներով, որին համաձայն չեն մեր հարևանները, բայց ըստ նրա և Հայաստանը, և Ադրբեջանը կգան համաձայնության, համաձայնություն, որը կբխի Եվրոպայի և Միացյալ Նահանգների առաջարկներից ու պահանջներից։ Վրացահայ լրագրողի կարծիքով սա է միակ տարբերակը, որ պետք է ընդունեն երկու կողմերն էլ։ Իսկ Արցախի հիմնախնդրի լուծման ինչպիսի տարբերակ է տեսնում Վան Բայբուրդը աշխարհակաղակական այս վերադասավորումների համատեքստում, ինչ կարող է անել Հայաստան Արցախը հայկական պահելու համար, հաշվի առնելով ադրբեջանական կողմի դիրքորոշումն այս առնչությամբ։ Հայաստանը չպետք է մղվի այս պայքարում։ Ժողովրդավարական Եվրոպան, ժողովրդավարական աշխարհը պետք է ասի, որ այն ինչ որ կատարվում է մեզ փոքր ժողովրդի հետ, Արցախի հետ, Ղարաբաղի հետ, պետք է լուծվի այնպես, ինչպես լուծվել են ուրիշ երկրներում, նույն Կոսովոյի հարցը, և ինչ որ տեղ պետք է երկրի ստանդարտներին պետք է վերջ տալ։ Եթե մենք մի տեղ թույլատրում ենք, ես կարծում եմ, որ պետք է թույլատրեն նաև ուրիշ տեղերում։ Այսօր Հայաստանի ու Արցախի շուրջ տեղի ունեցող իրադարձությունները ամուր թելերով կապված են նաև ռուս-ուկրաինական ճակատում տիրող իրավիճակի հետ։ Այսպես են կարծում շատ փորձագետներ, և հայ հանրությունը ակնդետ հետևում է զարգացումներին։ Իսկ ինչպես են Վրաստանում վերաբերվում ռուս-ուկրաինական հակամարտությանը։ Վրաստանի այսօրվա իշխանությունների ականջումը շատ հստակ է, և ես համարում եմ շատ ճիշտ, ուրիշ ելք չունեն իմ կարծիքով, և ամեն մի քայլը, որը արվում է այսօրվա իշխանությունների կողմից, ես համարում եմ շատ ճիշտ, ընդդիմությունը լրիվ ուրիշ երկեր է երկում, բայց պետության համար այն դիրքորոշումը, որ ընդունել այսօրվա Վրաստանի իշխանությունը, ամենաճիշտն է։ Վրաստանի ժողովուրդն ավելի ազատ է դիրքորոշում հայտնելու, ինչու ոչ նաև պաշտպանություն Ուկրաինայի տարբեր ակցիաներ իրականացնելու հարցում, այլ է իրավիճակը իշխանության պարագայում, որն ինչ որ առումով կաշկանդված է և հիմնականում չեզոքություն է պահպանում։ Բայբուրդը նաև նկատեց, Վրաստանը ժողովրդավար երկիր է, որտեղ յուրաքանչյուր քաղաքացի ազատ կարող է արտահայտել իր տեսակետը։ Մեր հանրահավաքները չեն ծրվում, գազեր չեն թողնում, չեն կրակում։ Մեծամասնությունը կողմ է նրան, որ Վրաստանը հանկարծ չմղվի այս պայքարում, որ չսկսվի պատերազմական իրավիճակ մեր տարածքում։ Իդեպ, Վրաստանի հայալեզու Վրաստան թերթի խմբագիր, հասարակական, քաղաքական և համայնքային վաստակաշատ գործիչ, Վրաստանի և Հայաստանի պետական կառույցների, հայ-վրացական բարեկամության նվիրյալ ջատագով արժանավոր և ճանաչված հայորդի Վան Բայբուրդյանին վերջերս շնորվել է Թբիլիսիի պատվավոր քաղաքացու բարձր տիտղոսը։ Նարինե Ղուկասյան, Free News, Ազատ Լուրեր։